Պայմանական նշան ունեն, պատահաբար ես իմացա։ Մատները դու այսպես արա, բայց իմացիր գաղտնիք է դա։ Նրանք ձեզ փոխանցում են ջերմ ողջույններն իրենց, իսկ թե ովքեր են այդ ֆիքսիկները, գաղտնիք է շատ-շատ մեծ, իսկ թե ովքեր են այդ ֆիքսիկները, գաղտնիք է շատ-շատ մեծ, իսկ թե ովքեր են այդ ֆիքսիկները, գաղտնիք է շատ-շատ մեծ։ Քարթ բանալին։ Դե, Գենի Եվգենիչ, ձեր թեյնիկը սարքել եմ։ Դիդի! Օ, շնորհակալ եմ։ Այժմ կարելի է նաև թեյ խմել։ Այսպես։ Իսկ այստեղ թեյ չկա։ Գնամ Լիզենկայից վերցնեմ։ Բանալին։ Գենի Եվգենիչ, դուք մոռացաք բանալին։ Գենի Եվգենիչ, բանալին։ Միթե դա բանալի է, Սիմկա։ Ահա բանալին։ Սկսա ինչ-որ քարտ է։ Դա էլ հենց բանալին է։ Կոչվում է քարթ բանալի։ Ծածկագրական կողպեքը բացելու համար դուք հավաքում եք մի քանի թվից կազմված ծածկագիրը։ Այդ թվերը ստիպված եք լոկ հիշել։ Բայց եթե ունեք քարթ բանալի, ապա կարիք չկա հիշել ծածկագիրը։ Այն պահպանվում է քարտի էլեկտրոնային հիշողության մեջ։ Պարզապես քարտը մոտեցրեք կողպեքին։ Իհարկե դա պետք է լինի ոչ թե սովորական, այլ խելացի կողպեք, որը կարող է քարտից կարդալ ծածկագիրը։ Եթե ծածկագիրը ճիշտ է, ապա կողպեքը կբացվի։ Լիզենկա, մենք թեյ ունենք։ Իհարկե, Գենի Եվգենիչ։ Շնորհակալ եմ։ Վերցնում եմ մի փաթեթիկ։ Օխ, մոռացել եմ լաբորատորիայի բանալին։ Ժամանակավորապես չեք տա ինձ ձերը։ Միայն թե չմոռանաք վերադարձնել։ Դե բնականաբար, դե Լիզա։ Դե իսկ եթե փաթեթիկ ունեմ, տա-տա-տա։ Գենի Եվգենիչ, ջուրը եռացել է։ Հրաշալի է։ Տա-րա-տա-տա-տա, չա-չա-չա։ Սպասեք, ես ինչ-որ բան էի խոստացել իմ օգնականին։ Նրանից էլ հարցրեք։ Իրավացի եք։ Ես հիմա։ Բանալին։ Արդեն երկու բանալի։ Լիզենկա, ես ինչ-որ բան էի խոստացել ձեզ։ Խոստացել էիք բանալին վերադարձնել։ Այո, ահա, ճիշտ է։ Հիմա։ Այն մնաց այնտեղ։ Սոսկալի է։ Հիմա ինչպես ենք լաբորատորիա մտնելու։ Դե կա մի միջոց։ Միայն թե այն գաղտնի է։ Կարող եք դուրս գալ մի քանի րոպեով։ Կոլեգա, պրոֆեսոր, ինձ պետք է ձեր օգնությունը։ Բանալին թողել եմ ներսում։ Այո, այո, տեսնում եմ։ Եվ ինչ ենք անելու։ Մտածել է պետք։ Մտածելու ինչ կա որ։ Պետք է բանալին պարզապես դռան տակը խոթել։ Իսկ կստացվի։ Այո, ի գործ։ Հեյ, ինչպես եք։ Ոյ, դուք ինձ էիք կանչում։ Դե ոչ, Լիզենկա, ոչ ձեզ։ Օ, ծանր է։ Ուր կորավ Իգրեկը։ Իսկ Իգրեկը մտածում է ինչ-որտեղ։ Նա միշտ մտածում է, երբ աշխատել է պետք։ Էխ, ձախ։ Աջ։ Իսկ դու ապրես, Նոլիկ։ Իսկ այդ ում հետ էիք խոսում։ Հասկանում եք։ Այ, ինչ է սա։ Որտեղ։ Ինչ է։ Տես է։ Դե, եկեք նորից։ Նայեք։ Ախ, դա տելեկինեզ է։ Առարկաների տեղափոխություն մտքի ուժի շնորհիվ։ Աներևակայելի մարդ է։ Սա էլ է մտքի ուժի շնորհիվ։ Ինչ է դուռը։ Դե, այո։ Դուք ուղղակի հանճար եք։ Գենի Եվգենիչ Չուդակովը տաղանդավոր գիտնական է և ֆիքսիկների հին բարեկամը։ Նա միշտ օգնում է ֆիքսիկներին, իսկ ֆիքսիկները նրան։ Պրոֆեսոր Չուդակովը թույլ տվեց ֆիքսիկներին դպրոց բացել իր լաբորատորիայում։ Եվ ավելի լավ վայր ֆիքսիկների դպրոցի համար չես էլ գտնի։ Ողջ քաղաքից լաբորատորիա փորձաքննության են բերում տարբեր իրեր՝ համակարգիչներ, հեռախոսներ, կահույք, ուտելիք, խաղալիքներ։ Եվ պրոֆեսոր Չուդակովն այդ ամենը փորձաքննում է։ Այսինքն, հետազոտում է և ստուգում։ Դրա համար նրա լաբորատորիայում առկա են տարատեսակ սարքեր ու գործիքներ։ Պրոֆեսոր Չուդակովը շատ խելացի է, սակայն աչափցրված։ Նրա համար դժվար կլիներ առանց ֆիքսիկների։ Շնորհակալ եմ, բարեկամներ։ Փրկեցիք։ Դասի, ինչքան մտածեց քարտ բանալին մտցնել դռան տակ։ Այո, միայն թե դուռը բացվեց, մինչ բանալին բարձրացնելը։ Տարօրինակ է։ Տարօրինակ ոչինչ էլ չկա, այդ ես բացեցի այն։ Ինչպես։ Ինչպես։ Մտա կողպեքի մեջ, հասկացա, թե ինչպես է գործում և դիդիշ։ Այո, այ քեզ դիդիշ։ Եվ այսպես, հաջորդ դասի թեման է՝ նախ մտածում ենք, հետո գործում ենք։